Փաշինյանը պետք է հպարտանա, որ ԱԱԱՑ տնօրենի Այ թաղեն Փաշինյանի սատկի պրծնում։ Ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը իշխանափոխությունից 7 տարի Սատկի Նիկոլ Փաշինյան։ Ինչ եք կարծում։ Կպուտ տվող մարդ են, Ոչ։ իս հեռու, կարող է Փաշինյանին երկու բան ասեն, վատանա։ Աննա Հակոբյանը որոշել է ընդունվել մագիստրատուրա։ Գրողի ծոց են ընդունվի։ Ձեր կարծիքով Աննա Հակոբյանն ու Նիկոլ Փաշինյանը մարմնավորում են հայկական թե օտարածին բարքերը։ Չորս նախագահի մեռնել։ Եղավ, տենց էլ գնաք կաս։ Snoop Dogg-ի համերգը չի կայանա, հավատում եք, որ գումարը Snoop Dogg-ի կվերադառնա բյուջե։ Այն մարդը մեկը, որ նախկինների ձվերից ձվածեղ էր սարքում, նրան ասեք, որ կասի։ Ինչ հարց կտայիք Ալեն Սիմոնյանին։ Ինչի ես դու տղություն անում։ Համաձայն եք Նիկոլ Փաշինյանի հետ, որ մեր երկրում մարդկային ռեսուրսի Նիկոլի ճգնաժամ անունը մի տուր, հա, դրա տիրոջ բերը։ Միանալու եք Հայկ Մարությանի բոյկոտին ու վճարեք 100 դրամ։ А я не понимаю. Պայման։ Միանում ենք։ Ага, по-армянски только я знаю, больше ничего. Вот это ему передайте, этому уроду моральному. Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանն իսկապես վերադարձնում է թալանը, թե դա աչքակապություն է։ Սաղի մաման թաղեմ։ Եղավ։ Ոչ Նիկոլը, ոչ մեկը մի բանի պիզանի չէ։ ՔՊԱ-ական պատգամավորները կարծում են, որ ֆուտբոլի երեկվա հաղթանակի մեջ դեր ունի Նիկոլ Փաշինյանը։ Համաձայն եք նրանց հետ։ Վայ թաղեմ Նիկոլին, էլի, էլ չեմ ուզում դրա անունը մի տվեք, էլի այդ այլասերվածների։ Ձեր կարծիքով ինչու ադրբեջանցիները չեն օգտվում Նիկոլ Փաշինյանի հրավերից եւ չեն գնում Հայաստանի տարածքում։ Ինչ են անում։ Անիլա давай։ Կողմ եք, որ շուկան փակվել է։ Ես գուզեմ, որ ես մոլորակն քանդվի, ես աշխարհքն ավիրի, երկրաշարժ եղի, 50 բալ երկրաշարժ եղի, բոլորը մահանան։ Ինչի եք բայց նման բան ուզում։ Լավ եմ անում։ Ձեր կարծիքով ինչպես կհիշվի պատմության մեջ Նիկոլ Փաշինյանը, թալանը վերադարձնող թե հողատու։ Աղջիկ ջան, ինչ եք ուզում մեզանից, ինչ ասեմ, ցավը տանեմ, հա? Ինչ ասեմ։ Հիմա որ ասեմ ջնջելու եք թե, հա? Ուրեմն այդ քաղաքական պոռնիկի անունը մեր մոտ մի տվեք։ Եղավ։ Կա Արևմտյան Հայաստան։ Կա Ղարաբաղ։ Ես Ղարաբաղցի եմ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Արմավիրից այն կողմ Նիկոլ Փաշինյան քակատուն գլուխն է պատավն հայկյան։ Արցախն էլ է հայկական, Հայաստանն էլ է հայկական։ Նիկոլ Փաշինյան մինակ կարտոշկա ժարի տանելն է, գիտում եք, չգիտեմ ինչ։ Հավատում եք հայկական բանակի վերածնունդին։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ մի բան էլ չեմ հավատում։ Ոչ էլ Նիկոլին եմ։ Ես հավատում եմ։ Ինչ կմաղթեք հայոց բանակին այսօր բանակի օրը։ Մեր քաջ զինվորներին առողջություն ու ապահովություն։ Խաղաղ երկնքի տակ ծառայեն, վերջացնեն, գան իրանց ընտանիքները։ Ինքը Նիկոլական է, դրա համար է տես լավ խոսում։ Ոչ մեկին էլ չեմ հավատում։ Լսի, զինվորին ասում է, ինչ կմաղթես։ Հա, զինվորին քաջ առողջություն, անփորձանք կլինի, ոչ մի բան չլինի։ Այս պատերազմները վերանան, ամեն ինչ, բայց Նիկոլն էլ վերանա։ Նիկոլն էլ ռադը քաշի գնա։ Ձեր կարծիքով ինչու է Աննա Հակոբյանը հիշել անցյալը։ Բայց ինքը հիշում է իր անցյալը։ Նկարներ է հրապարակում։ Ինչ նկարներ։ Խռերում, որ իր անցյալը հիշի, լեզուն հարմար տեղ կհարմարացնի, որ հիշի իր անցյալը։ Մեկ ինքը, մեկ էլ իր շարիկները թափած մարդը։ Էսքան բան բալես, իմանում ես, իր անցյալը, թո իրանց անցյալը չմոռանան։ Մի հատ հիշեն էս խեղճը, կամ էլ այն անգամ մոռացել է, յա ետի, լրագրողին, անհարմար չի զգում, վարչապետ մարդ է։ Ես իրա ասուլիսից ուղղակի անհարմար զգացի։ Վերին աստիճանի, որ ասում է բանը, էտը բարեմասնությունս, բանը, բարեմասնությունը, լրագրողին երիտասարդ աղջկա, նման բան է ասում, բարեմասնություն ունի, ունի բարեմաս, թո տանի Ալիևին ցույց տա, իրա բարե։